Հակակոռուպցիոն կոմիտեի եւ ներքին գործերի նախարարության ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողների կողմից իրականացված համալիր օպերատիվ հետախուզական եւ վարութային գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության օգտին առավելագույն քվեներ ապահովելու նպատակով հիշյալ կուսակցության համակիրները նախնական համաձայնությամբ Արարատի մարզի Մասիս համայնքի մի խումբ ընտրողների խոստացել են տալ ընտրակաշառք։ Լովա, բարի գյուղ։ Բարի գյուղ, Յուրա ջան։ Լովա, այսօր խոսալ եք քո հետ։ Հա։ Ապեր, չորս հոգի կողքդ գրանցի։ Նգեր ջիգեր։ Են բան արալի տես գյուղը մին տուն կա վարձով։ Վարձով, վարձով մելոյն ունի, մի հարկը ինչքան ա տալի։ Լավ, Յուրա ջան, հեսա հասկանամ, կփորձեմ։ Հա, հա, լավ, լավ։ Դե նախ դե, նախ դե չորսն էստեղ գյուղում են, չէ՞։ Հա, Մելոյ տունն ա մնում։ Չհասկացա, այսինքն կեսը մնում են ատե ձեր փողոցում, կեսը Մելոյենց տունը։ Հա, հա, հա։ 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 Լավ, լավ, ախպերս, հեսա հասկանամ, վարձով տարբերակ կա, կասեմ։ Հա։ Ասերոպյանցը։ Լուժան։ Հա ջան, ասա։ Իրանք վեց հոգի հիմա Էջմիածին են ապրում։ Հա։ Բայց ստեի ցուցակում են, ստե պետք է Հա, գալու են ստեղ։ Մի հատ եթե կարանք հասկանանք ումով կարող մի հատ հետները կապվեն, որ ավելի հստակ լինի, Լուժան։ Ձեն Հա։ լավ։ Հա, լավ, լավ։ Վեց հոգին գրող են։ Վեց հոգի։ Դրա անվան ինչյան էր։ Այն ցուցակի մեջ ոնց գրած է, էդի ա, չէ՞։ Բաբայան Սենյա։ Բաբայան Եղիշե, Բաբայան Մարատ, Բաբայան Եղիշե, Մարատ, Սենյա։ Լավ, լավ։ Դե չգիտես ինչն ա բան, եթե իրանք պետքա ընտրեն, մեր ուզածին, թող ընտրեն, եթե չէ, այդ տունը իմն ա, ես իրավունք չեմ տալ ինքը գա այդ հասցեով ընտրությունների մասնակցի։ Հա։ Պալյուբում գրանցված են, իրանք է պալյուբում ընդդիմադիր են ելնելու, էլի, Հա, հա։ Դե էդ եմ ասում։ Սերոփյան, լսում ես, բան դրանց հետ կապված այն կարատեիստն ա շատ հետը մոտիկ, զանգել եմ էդի, ոնց ասեմ, նենց ա էլ, ասել ա պրոբլեմ չկա, խոսալու եմ։ Ես իրա հետ արդեն խոսացել եմ, ասել նենց ես անում, որ լրիվ էդի լինի, դաժե իրանց շրջապատում էլ ասեց պրոբլեմ չկա։ Վեց հոգի են լուս, էդի Հա, էդի ասեցի ուրեմն թողում եմ քո վրա, այնենց ես անում, որ օքեյ լինի։ Ես գիտես քիչ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։